Այսօրվա եւ ընդհանրապես այս տարվա լուրերը կավարտենք լուրով, որը ցնցել է ամբողջ աշխարհը։ Մի շարք աշխագետներ հայտարարել են, որ այս տարվա ամանորյա գիշերը յուրահատուկ է լինելու։ Տեղի է ունենալու ասուպների հոսք կամ պարզապես աստղային անձրև, եւ այդ յուրօրինակ անձրևի պատճառով մեծ դրական էներգիա է գալու տիեզերքից դեպի երկիր մոլորակ։ Այդ իսկ պատճառով մեր հեռուստաընկերության ամանորյա համերգը սկսելու ենք ուղիղ միացումով բյուրականի աստղադիտարանից, քանի որ դա տիեզերքի հետ հաղորդակցման ամենամոտ հատվածն է, և այդտեղից մեր հաղորդավարները հրաշալի ուղերձով հանդես կգան, որը հուսով ենք կհասնի տիեզերք և կիրականանա։ Այժմ ուղիղ կապով միանում ենք բյուրականի աստղադիտարան։ Ողջույն բոլորին։ Մենք շատ ուրախ ենք ողջունել ամբողջ հայությանը բյուրականի աստղադիտարանից։ Ինչպես շատերդ արդեն գիտեք, ամանորյա այս գիշերը լինելու է յուրահատուկ։ Տիեզերքում լինելու է աստղային անձրև։ Եվ ինչպես պնդում են աստղագետները, նման իրադարձություն լինում է 1000 տարին մեկ։ Եվ այդ յուրօրինակ անձրևի ընթացքում տիեզերքի դռները բաց են լինելու բոլորիս երազանքների առջև։ Ու բնականաբար նման հրաշալի առիթը մենք չենք կարող բաց թողնել։ Եվ մենք բոլորս լցված ենք հավատով, որ մեր մաղթանքները կհասնեն տիեզերք և կիրականանան։ Իսկ մենք մաղթում ենք ձեզ, որ ոչ ոք ամանորի գիշերը միայնակ չլինի, քանի որ բոլորս էլ գիտենք, որ ամանորը առաջին հերթին ընտանեկան տոն է։ Թող յուրաքանչյուր մարդ շրջապատված լինի իրեն սիրող մարդկանցով և նրանցով, ում ինքն է սիրում։ Թող ոչ մի տատիկ և ոչ մի պապիկ այս կարևոր օրը միայնակ չլինի։ Միասին դիմավորենք ամանորը, քանզի մենք մեծ ընտանիք ենք։ Ունեն։ Հավաքվեցին։ Գնացիք։ Մեծ ընտանիք, չէ՞ միչ էսենց մեծ ընտանիք մեկ էլ կիսաբաց լուսամուտներում ուտեսել։ Կիսաբաց լուսամուտը դուք չլիներ։ Տիկտոկում ի՞նչ վիդեոներ էին նկարելու։ Չլիներ քո մասին վիդեոներ էին նկարելու։ Առանց դա չես տարբերվում իրանց հերոսներից։ Հրեշ ջան, բոտերս չրեն բրոժես։ Հրեշ ջան, բոտերս դիրի բարավետը հավերան խոպեն մոտես մոսկոլերին։ Վա, հերիքա ասում եմ, մենք էլ է պետք է ասենք հերոստատեսություն։ Առանց մեզ նոր տարին չի սկսելու։ Ես գոշ հետ լրիվ համաձայն եմ, իսկականից եկեք, արագացնենք, վերջացնենք ես պատմությունը։ Ես էլ պետք է գնամ Ջրվեժի լուքսորի դրախտ ռեստորան գործի։ Պետք է հասցնենք, չէ՞։ Համջան, luxury. What? Luxury. Լուքսորի։ Էս ամեն ինչը երկար է հատևելու։ Համբերությանս բաժակը լցվում արդեն։ Արս ջան, այդ համբերությանը դաշակի իհարկե չգիտեմ, բայց կարող է դերիցը դուրս գաս, մենք էլ բան հասկանանք, էլի այնպիսի բայկը որն է։ Գոշ, ցուրտ է, ոնց կարում եմ ինձ խոսում եմ։ Այդ բաժակը լցվելու պահը դուր գալի է, իմ մոտ ակտուալ է։ Մի րոպե սպասեք, գալիս եմ։ Ժողովուրդ ջան, մի քիչ արագացեք, էլի։ Մերոք տանը ինձ են սպասում, մեր բուտն էլ մոտս է։ Հակոբ, կարող եմ բաստուրմանս ու ջուխնել եմ մոտոտ։ Չէ, այդ գրիմյորի մոտ եմ թողել։ Լավ, երեխեք, իսկականից եկեք արագացնենք, ես ամեն ինչ արդեն անտանելի է, ոտքերս չեմ զգում։ Իսկ կարող ա ոտքերիդ մուսկուլները։ Չէ, իր ուզում չգայիր։ Քիչ Արմենիայից եկել է Աթիվի ամանորյա ծրագիր մորթ դժգոհ։ Պադումիշ։ Դուք էլ այնքան գեղեցիկ ու տաղանդավոր լինեիք, որ ինձ հատուկ չհրավիրեին ձեր ամանորը գեղեցկացնելու։ Ինչի դու տոնած արես, որ մեր ամանորը գեղեցկացնես։ Թե խոզի բուտ։ Ժողովուրդ խոզի բուտը փչացավ։ Մի քիչ արագացեք։ Լավ հնելու։ Տատինա զանգում։ Տատինա զանգում։ Հա տաճան։ Տաճան, այսօր ես չեմ գա։ Լավ։ Երեխեք, ինձ թվում է մենք բոլորս էլ պիտի զանգենք տուն, ասենք, որ 12-ին տանը չենք լինելու, չենք հասցնելու։ Ալո։ Հա, ես հիմա նկարահանման եմ։
Ստեղից էլ գնալու եմ Լուքսորի դրախտ ռեստորան։ Luxury. Լուքսորի։ Ես չեմ հասկանում, չեք կարողանում աղցանները առանց ինձ պատրաստեք։ Ասացի գործի եմ։ Չի ստացվի, գալ նկարահանումները երկարում են։ Մամ, ես չեմ կարողանալու կամ առանց ինձ կդիմավորեք։ Ո՞նց նոր տարին տանը չեմ դիմավորելու։ Բաբուդը! Հակ։ Քեզ պետք է այդ նոր տարին։ Նայ, մնում ես տանը, խմում ես, գնում ես հյուր, էլի ես խմում։ Տանը զարթնում ես առավոտ շուտ, այնքան վատ ես, որ էլի ես խմում։ Ռոբոցել եմ իվարկյան, կարող գնամ տանը դիմավորեմ, հա? Հա դե ձեզ ինչ կա, դուք ամանորին մենակ ուտում ու խմում եք։ Այդ կանայք եմ, որ մի րոպե չեն նստում, հարևաններ եկան, պիտի սեղանը դնես, դե հետո հավաքես, հետո ամանները լվանաս։ Մի րոպե ուզում ես նստես, բարեկամներ եկան, պիտի նույն սեղանը դնես, հետո հավաքես, հետո ամանները լվանաս։ Ու մի տպես միշտ։ Ո՞նց եմ քեզ հասկանում։ Ժողովուրդ, եթե ես աստղային անձրևի պահը ճիշտա, չէ՞ կուզենա հեռու լինեինք ես ամանորյա քաշքշուքից, ես բլինչիկ պատրաստելուց, հյուրեր դիմավորել ճանապարելուց, ես սրտին հյուր գնալուց էլի։ Վայ, ճիշտ է, օրինակ նենց լավ կլիներ հայտնվեինք մի տաք ու հանգիստ տեղ, օրինակ Եգիպտոս։ Եգիպտոս, վայ, երեխեք, նայեք աստղան գնում։ Այդ ձեր սերիալի ռեյտինգներն են։ Չէ, բայց մի վարկյան ինա, այլ իսկականից նայի, աստղան գնում, ժողովուրդ։ Այ, դե նորմալ երազանք պահենք էլի։ Ժողովուրդ, ժողովուրդ, ինչ որ մեկ է կարա բացատրի, ինչ եղավ, որտեղ ու երբ։ Լավ չեն խառնվում էր, հանգստացեք բոլորդ, առանց խուճապի ոչ մի բան չի եղել, հանգստացեք։ Հակոբ, բայց ոնց որ դու ես խառնվում, գոշ մեկել են արաբը։ Մեկ էր բուդը պճացավ, ժողովուրդ, նորից եմ հարցնում, ինչ որ մեկը կարա բացատրի, ինչ եղավ, որտեղ եք ու երբ։ Հակոբ, հեսա քո այդ ինչ, որտեղ, երբ հարցերին դիտակներով կպատասխանենք, հանգստացի։ Հա, մտքեր կան, ժողովուրդ։ Գասպադին Վիդուշի։ Լսում եմ ձեզ։ Ինձ թվում է մենք ինչ-որ լողափում ենք արձ։ Դրամաբանական է։ Դե եթե լողափա, ուրեմն սևանում ենք, պարզ չի։ Ին, այն կինը, որ զագարը ընդունում, բառից բուն իմաստով սևանում է, բայց մենք երեխեք սևանում չենք այդ հաստատ։ Այդ ինչի՞։ Շատ մաքուր է։ Դրամաբանական է, գոշ։ Հա, երեխեք, ու ոնց տեսնում եք, այսենց անելով ձուկսախողներ էլ չկան։ Դրամաբանական է, մակ։ Սենց ոնց նայում եմ ուշադիր, ոչ մի ծանոթ ռեստորան չկա, որտեղ հարսանիք վարած լինեմ, չկա։ Դրամաբանական է։ Ջուրն էլ աղի է, ժողովուրդ։ Դրամաբանական է, բայց սևանում էլ, տեղտեղ այնքան շատ մարդ է լողանում, որ էլի աղի է դառնում ջուրը։ Երեխեք, ինչ եք խոսում, ի՞նչ տրամաբանական, անտրամաբանական։ Ոնց կարա Սևանում ձմռանը սենց եղանակ լինի։ Համբել դժվար թե Լիլի Հովերը եղանակի տեսության ժամանակ ասած լիներ դեկտեմբերի 31-ին Կոտայքի մարզում մինուս 15 աստիճան ցուրտ է, իսկ Եղարքունիքի մարզում պլյուս 35 աստիճան ջերմություն։ Տրամաբանական է։ Ժողովուրդ, հլը մի վարկյան, հլը մի հատ շատ կարևոր բան եմ ասում։ Հիմա շատ կարևոր է մեր համար, որպեսզի հասկանանք, որն է վերջին դրվագը, որ մենք հիշում ենք մինչև այստեղ հայտնվելը։ Մենք աստղադիտարանում էինք, ցուրտ էր ու մենք դժգոհում ենք ամանորյա հոգսերից։ Ես ամեն ինչ հասկացա, ժողովուրդ։ Մեր այդ պահի ցանկությունը իրականացել է։ Հետո մենք նկատել ենք ընկնող աստղը ու հայտնվել ենք Եգիպտոսում։ Ժողովուրդ, մենք Եգիպտոսում ենք։ Մենք Եգիպտոսում ենք։ Եգիպտոսում ենք։ Եգիպտոսում ենք։ Օրո, մենք առանց բդի մնացին։ Ալո, ուր են, հասել են։
ոչ չէ։ Ոչ չեն ասել։ Հազար անգամ ասեցի խայտարակ եք լինելու չուշանակ։ Ասա դուք պատգամավորի խիղճ չեք, որ թողում միանգամից կորում եք։ Գալիս եմ։ زي ما قلت لك كله تمام الفندق حلو والشمس جميلة ها آه محمد كله تمام الجو جميل والفندق تمام والإقامة سعيدة Hello. Hello I'm so sorry about this emergency but the circumstances they made to be just for your help You know what happened for me to him and my group we never wanted to be on this land you know what I mean just we had this wish that had come true so we're not here so what I would ask you to do is give us a room, a mobile connection, a certain Wi-Fi so that we can call our friends and Mace Kuyagase. Can you help me, please? No English. Hey, I'm going to go to the Bye, gosh. What's your name? I'm going to go to the hospital. I'm going to go to the hospital. I'm going to go to the Anriva! Yes, yes, Anriva. What are you doing? Hi, yes. Hi. Vonsis. Ach, Birjan. Ողջկա, Տորկի մաման։ Օ, Ռոզիկ նայկավ։ Էրիկ, ինչ եք խոսում։ Յալլա։ Յալլա, յալլա։ Ենք ծառայել ձեզ։ Անրիվան ձեզ կօգնի, որ դուք շահեք ժամանակի եւ տարածության մեջ։ Ասում եմ, այս Անրիվան տուրիստականների մեջ ոնց որ Ռոնալդոն։ Լավով կպատկերացներ, որ հայկական տուրիստական գործակալության միայն անունը տալիս Եգիպտոսում ցենց ընդունելության կարժանանաս։ Անրիվան չլներ կորածենք։ Հեյ Անրիվա, չան Անրիվա, վերջապես կխմեմ Սարապիվա։ Անտարակույս այս սորերի երկով մթար սիրավերքից։ Հասկացի։ Շնորակալ եմ իմ սրտի Անրիվը։ Ես Անրիվան ոնց որ սերիալների մեջի ամեն տարի գարուն է լինի։ Սաղին կրում է։ Մալա դեց Անրիվա։ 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 Հակո պետք է ստանալիք չի։ Հերիքա։ Անրիվա։ Հերավ, մամջան, հերավ, հասկացեք ես, լավ։ Հեր եխեք, դուք էլ խոսացիք նենցք է, ամունից նորվոնա։ Հա։ Ես էլ բուդը դերեցի սարնարան։ Բա բաստուրմանը սուջուխը ինչ է սարել։ Որո, գրի մի օրի մոտ մորացա։ Հետ է լավ ժողովրդի մեր շատ կարևոր հասկանանք, ով մեզանից զանգում ռեժիսորին ասում, որ մենք չենք նկարվելու։ Դուք էլ մի հատ պատկերացրեք ինչ գժված կլինի։ Բայց ով կխոսի հետը։ Բայց ինչի եք մեր վրա նայում։ Մենք Քաջայրին չենք զանգելու։ Մենք աղջիկ ենք ու մեզ քֆուր լսել չի կարելի։ Լավ, հասկացա։ Ձեր մեջից ամենամեծը ես եմ, ես կզանգեմ, բարձախոսը կմիացնեմ ու բոլորս կխոսենք հետը։ Համար կարող է այդ մարդի հետ քանել ժղայնացած չի։ Ուր են նրանք։ Երեսուն ռոպեից ուղիղ եթերը սկսելու է։ Հաղորդավարները չկան, որ ներկայացեն երկիշները, որ կան ով ներկայացնելու իրանց հանդես։ Իսկ կարող է ինչ-որ բան աղել դրա համար չկան, դիտի մտածել եք։ Ինչ պիտի եղած լինի, որ չկան։ Դա պիտի մեռած լինի, այնքան էլ չգիտեմ, պատահական, շատ պատահական հայտնվել ինչ որ միտեղ, ասենք, Աֆրիկայում։ Բարքը չէ Տեր Աստված։ Ալո։ Քաջար ջան,
չես պատկերացնի, բայց մենք Եգիպտոսում ենք։ Եգիպտոս Աֆրիկա է, նա։ Շնորհակալ եմ։ Դուք ինձ գործուն եք Եգիպտոսում, ախր դուք ես։ Ես քեզ բան եմ ասում, գիտես ինչ քֆուրներ էր տալի։ Որսով մեկը մյուսից բարձր քֆուրները աղջիկի մոտ տալիս է, դից ձևա բաբշե։ Հա, ուշքն է գնաց վերջում։ Չես հաց գրել եմ, մամջան։ Հա։ Եղավ, մամջան, լավ։ Փորձանք այկելա գլխներից։ Կոնե մա ջուրտա։ Մի վարկյան պատասխանի, ու կանենք էլ։ Էդ ինչ է սա։ Հակոբ, էդ ինչ ջուրա, մագա։ Վերջում ինչ ասեց, չասրեց լսեմ, ախ մի։ Երեխեք, մի վարկյան քաջայր հետ եմ խոսում, սուս ձեն չանեք։ Քաջա ջան, մի վարկյան չանջատես, խնդրում եմ, չանջատես։ Ինձ չի հետաքրքրում, դուք ո՞նց եք հայտնվել այդտեղ։ Ինձ հետաքրքրում է Ամանորիա եթերը չխափանվի, հասկացա՞ք։ Ուրեմն լսի ինչ եք անում։ Ախր այ քաջա ջան, հաստ տեխնիկա, օպերատոր ու զուգավի կձեր հետ միասին ուղղեն։ Մի անգամից դուք այդտեղից նկարում եք Ամանորիա եթերը, ներկայացնում եք այդտեղից երկիչներին։ Երկիշներն էստեղից երկում են ու եթեր ենք մտնում։ Ախր այ քաջար ջան, ախր դե Իս չի դակտում համաձայնեք թե չեք։ Այտենց եք անում։ Այս երկիշների ցուցակը կուղարկեն։ Վերջ երեխեք ջան։ Ինձ թվում է բոլորդ էլ լսեցիք ռեժիսորը ինչ ասեց։ Հիմա ի՞նչ ենք անում։ Հակնվում ենք ըստ տեղանքի ու նկարանումները սկսում ենք։ Սկսեցինք։ زعيم العظيم على ديب ماذا فقر لا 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 الشعب يقول اني حاكم كريم اي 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 ايوة لك تعرفون من هالشخص يا ماذا فقر لك وين الويد ولا لك وين الدخان ولا لك دخن دخن الكبير عظهم ركضهم مثل بوكس خلي اسمعني يا نيجا طلع السين شيرونك السين جيغيرس كوتشونا اخشكي كنس لافنك ونصور 50 سنتي كليبي ماتشي تلنك لورج մենք էլ որ ձեզ սենց նայում ենք, ոնց որ մրեի տանում են բանակ երկի կլիպից լինեք։ Ահ չէ գիտեմ, յարիս ոնց ասեմ, տանում են բանակ։ Լուրջին, շնորհակալություն, գիտեք բանակում այդ երկի ինչքան եմ լսել։ Ախր ինչպես յարիս ոնց ասեմ, տանում են բանակ։ Մալադեց Հակոբ, լավ էլ երգում ես, բայց եկեք հասկանանք հաջորդ հյուրին ոնց ներկայացնենք, որ կրեատիվ լինի, էլի։ Երեխեք, քանի որ Եգիպտոսում ենք, ես կլինեմ Եգիպտոսի թագուհի Կլեոպատրան։ Թագուհի, ում հետ գիշեր անցկացնելուց հետո ոչ մի տղամարդ կենթանի չի մնացել։ Նման բաներով պետք չի հպարտանալ, Մագա ջան, պետք է ուղակի դիմել բժշկի։ Սենց որ շարունակվի, դու ես բժշկի դիմելու, Լիա ջան։ Համել իրանից ինչ Կլեոպատրա։ Հազիվ Նաիրա Զորաբյան։ Ինա։ Նաիրա Զորաբյանը մեր օրերի Կլեոպատրանն է։ Եղավ, Մակ ջան, դու էլ կլինես Կլեոպատրա Զորաբյանը, մենակ եկեք գնանք, ժամանակ չկա ասեցի։ Իսկ այժմ հողցնկի կան բոլորը, որովհետև նրա աստվածային գեղեցկությունը շլացնող է, ոչ ոք չփորձի նայել նրա աչքերին, որովհետև ոչ մի մահկանացու արժանի չէ նրա հայացքին։ Եգիպտական աստվածներն են նույնիսկ սիրահարված նրա գեղեցկությանը։ Հիմա բարենք Եգիպտոսի թագուհի Երևանի քաղաքապետի նախին տեկնացու Կլեոպատրա Զորաբյան։ Thank you.
երջանկություն և բարություն։ Իսկ այժմ խոսքս ուզում եմ հղել Եգիպտոսի կառավարությանը, Թութան Խամոն, եթե դու տղամարդ ես, արի բանավեճի, արի առանց Ռամզեսի։ Շնորհակալություն։ Իսկ այժմ դիմավորեք Արթուր Բուրնուչյան և ընկերներ։ Ոչ մի բան դեռ չի հասկացել։ Այդ դեպքում շարունակեք։ Հաջորդ համարը կներկայացնեք անապատից։ Քաշ ջան, էլի հարց չկա, բայց ո՞նց ենք տենց արագ գնում անապատ։ Ո՞նց ուզում եք հասեք։ Ո՞նց 2 րոպեում Հայաստանից հասակ Եգիպտոս, այ տենց էլ Եգիպտոսից կազնեք անապատ 2 րոպեում։ Անապատը Եգիպտոսում է։ Ահա, անապատն էլ Եգիպտոսում է։ Գնացեք։ Լավ, ժողովուրդ, մենք էլ ընդհանրապես ժամանակ չունենք։ Շատ կարևոր է արագ հասկանանք մեզից որ մեկն է գնում անապատ։ Լսում եմ։ Գոշ, այս շոքին ի՞նչ անապատ։ Այդ լավանդա է, ինձ էլ դուր կսեմ։ Հա։ Համել ճիշտ է ասում, էլի ծովի ափին նկարենք իբրե անապատի ավազը։ Չէ, չեք կարող ափին նկարենք, այս զագարանող մարդկանց ի՞նչ ենք անելու։ Հա, ինձ չի կարա անապատում մարդը պարկի ու զագարանի։ Չէ, չի կարա, լիա։ Շուտ որոշեք, ասեք ով է գնում։ Երեխեք, լավ, ես կգնամ։ Ամեն ինչ կանի, մենակ եթերում 2 րոպե ավել երևում։ Ինա ջան, շատ ես ուզում, ինքդ էլ գնա։ Ես չեմ կարա գնամ։ Ես ալերգիա ունեմ արևից։ Ինչի՞։ Անապատի արևից ալերգիա ունեմ, ասում եմ։ Ա, ես էլ դրանից ունեմ։ Լավ, ժողովուրդ, ախ, որպես կռիմ մի արեք։ Ես մագա հետ կգնամ, համել այդ անապատի արևից ալերգիա չունեմ, այդ երգն է սիրում եմ։ Անապատի արև, անապատի։ Ապրես, Հակոբ, լավ էլ երգում ես։ Հիմա մենք հաջորդ երգչին ներկայացնենք, դուք գնացեք շուտ, բայց շատ կարևոր պահ, ժողովուրդ, առանց ջրի չեք գնում։ Առանց ջրի անապատում լինելը շատ վտանգավոր է, հասկացանք իրար։ Դե գնացեք։ Եվ անկախ նրանից, թե որ երկրում ենք գտնվում կամ որտեղ ենք ապրում, ամանորի գիշերը մենք գավաթները բարձրացնում ենք և միմյանց շնորհավորում ենք պարտադիր մեր հարազատ մայրաքաղաքի, մեր սիրելի Երևանի ժամանակով։ Դե ինչ, դիմավորեք, Աստղիկ Սաֆարյան, Երևան։ Դու եղար հայոց ամրոց վերդ,
Չես տեսնում, ջրերն եմ դատարկում։ Նույներ քեզ եմ խորհուրդ տալիս։ Ինչի համար։ Անապատում առանց ջուր շատ վտանգավոր է։ Հատարկ շիշերը գնում են անապատ, ինչ անեք։ Ինը տեղը աղի ջուր ենք լցնում։ Թույնը։ Հա։ Գնամ աղջարեմ գամ։ Գնա։ Չի ասում, սովա, դե իմըտ գնում ես աղջարես գաս։ Սարի։ Հակերաս գնում ես ինչ դաժանալի լեղում բացի։ Ստեղ են ասել էլի։ Տանեմ ծովը ծարավ հետ տանջես, արևը վերևից դու ներքևից։ Հադե շոքա, Մագա ջան, մի բան պիտի անենք, որ ծրվենք։ Շոքա ջուր խմի, Հակոբ, ոչ թե արյունես։ Բայց լավ բան ես ասում, Մագա։ Ես ինչ էր։ Ինչի ա մեր շշերի մեջ ծովի ջուր լցրած, Հակոբ։ Ծովի ջուր։ Լավ էլ համով լավանդայի հոտ ա գալիս։ Ախ, լավանդա, հա։ Էդ լավանդայ ա, ինձ էլ դուր կսեմ։ Հա։ Պարզա։ Դե հարգելիներս, մինչ դուք տանը վայելում եք ամանորյա համերգը, մենք այստեղ անապատում կիզիչ արևի ներքո ուզում ենք ձեզ ներկայացնել մեր հաջորդ կատարողին։ Լա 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 Դե դիմավոր եք, Սարգիս Ավետիսյան։ Մակ, Մակ, Մակ! Լալայլալայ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 լ
կա ծահարավեմ ու հանապատում։ Հառա չեմ ջոգում, ես սենարիստը թե ծելովանը։ Սենարիստը չի գիտեմ, բայց ես հասնում ենք հյուրանոց, են երկու հոգին իրանց հալը գտեն։ Ես քո օգնեցեք! Դես, որ արդնեմ կարոտես, ասեմ սերը սուրի, սրտի ստերը դու ինձ դուրի։ Երանի թե վարդնեմ ու գա, չերությունս կամ, աչքերիտ նայեմ ու ժպտամ, կարոտիս թե վարդնեմ ու կամ, մապերիտ ջերությունս կամ, աչքերիտ նայեմ ու ժպտամ, կարոտի ճամպե կտարել, մեզ հեր ու հերոն է, համպուրները ծիրտս հալել, հալել են որ ու գիշեր, երջանարի մոտըս, որ արդնեմ կարոտըս, ասեմ սերը Sí.
լավարում ձյուն է գալիս, լեխանովում պայցարոր է, ինձ քեզանից բաժանողը, ցավը տանեմ դիպ մերը տեր մեղավորը, ինձ քեզանից բաժանողը, ցավը տանեմ դիպ մերը տեր մեղավորը. Ծնունդ։ Թող 2023-ը դրական էմոցիաների տարի լինի։ Շնորհավորում ենք բոլորիդ, բոլորիդ մաղթում ենք ամենալավն ու բարի եւ բոլոր տղամարդկանց մաղթում, որ շրջապատված լինեք այսպիսի գեղեցիկ կանացով։ Շատ սիրեք ու բարի եղեք։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։
եմ, որ դուք լինեք միշտ երջանիկ, միշտ շփտակ, միշտ սիրեք, շնորհավոր ամանով եւ սուրցեք։ Շատ մոտ է 2023 թվականը եւ մենք ակնկալում ենք, որ այն շատ լավ տարի է լինելու։ Քանի որ մենք հայերս պետք է լինենք լավատես։ Միայն լավատեսության շնորհիվ կարելի է հաղթահարել բոլոր բարդությունները։ Մենք նույնպես լցված ենք լավատեսությամբ եւ չնայած այն փաստին, որ Եգիպտոսում չկա ձյուն, մենք համենայն դեպս փորձել ենք այդ հարցը լուծել։ Այդ իսկ պատճառով մենք մաղթում ենք, որ գալիք տարում ձեզ ոչ մի բարձություն չհուսահատեցնի, որպեսզի դուք ապրեք ուրախ և անհոգ։ Մենք ձեզ սրտանց մաղթում ենք, որպեսզի ձեր կյանքը լցված լինի բարությամբ և սիրով, որպեսզի դուք իսկապես զգաք մարդկային ջերմությունը։ Չէ՞ որ միայն փոխադարձ սիրո և հարգանքի շնորհիվ կարելի է լինել երջանիկ։ Հենց դրա համար էլ մենք մաղթում ենք, որ 2023 թվականը լցված լինի միայն սիրով, միայն բարությամբ, միայն ջերմությամբ, որպեսզի ձեր յուրաքանչյուր օրը լինի ամենալավը։ Եվ այսպես, դիմավորեք Կարեն Ասլանյան, «Էս ինչ լավ, էս ինչ հավես օրա» երգով։ Սեն հենց հիմա ինձանից երջանիկ մարդ չկա, այսօր էլի խմում ենք առիթկա, պիտի նշենք միչև որ լուսանա, երջանիկ ու նորից լավ հուշեր, կարոտով լցված հարազատ հին դեմքեր, էս ինչ լավ, էս ինչ հավես օրա, չէ որ այսօր մեզ համար մի մեծ տոն, ջիգար, ջիգարով լավ օրա, չէ որ այսօր խմելու հավես օրա, էս ինչ լավ, էս ինչ հավես օրա, չէ որ այսօր մեզ համար մի մեծ տոնա, ջան ջիգար, ջիգարով լավ օրա, չէ որ այսօր խմելու հավես օրա, կարոտով լցված հարազատ հին դեմքեր, էս ինչ լավ, էս ինչ հավես օրա, չէ որ այսօր մեզ համար մի մեծ տոնա, ջան ջիգար, ջիգարով լավ օրա, չէ որ այսօր խմելու հավես օրա, էս ինչ լավ, էս ինչ հավես օրա, չէ որ այսօր մեզ համար մի մեծ տոնա, ջան ջիգար,
Ինչ ա եղել մակը։ Ճակը դեմ կրպի ժամանակ ինան խփել արպկով ատահաս ընկելա։ Եթե լավ էլի մակը, հեսա կգնանք Երևան։ Հեսա որ գնանք Երևան, ես էլ արմգով կփե պինայի ատամին, չէ։ Ես ընդհանրապես այդ չի ասում, ասում իր կգնանք Երևան մաշտոց 31։ Այնտեղ կգտնես Վիվալդի Dental Clinic-ը։ Հենց հասնես տեղ, աչի վրա կտեսնես Վիվալդիի մուտքը։ Կմտնես, կբարձրանաս երկրորդ հարկ։ Ձախ կողմում կտեսնես Վիվալդիի դուռը։ Կմտնես ու մի աղջիկ քեզ կդիմավորի։ Կպատմես խնդիրդ ու էլ ոչ մի բանի հետ գործ չունես։ Ատոմս ժորթվել այնան խփելա գոշ ասեց որ կամ Վիվալդի դուք կբուժեք։ Բարև ձեզ, այո իհարկե համաձայն դոկտոր Էդվարդը տեղ եկա։ Հետը Վիվալդիում ատամի հետ կապված չլուծվող խնդիր չկա, հասկացար։ Եվ այսպես շարունակում ենք մեր համերգը Եգիպտոսից, եւ իհարկե ձեզ բոլորիդ հետաքրքրում է թե ով է ամուսնանում։ Մեզանից ոչ ոք։ Սակայն մենք ցանկանում ենք, որ գալիք տարի բոլոր միայնակ մարդիկ գտնեն այն միակին, ով իրենց կյանքը կլեցնի իսկական սիրով։ Քանի որ ամենակարևոր եւ թանկ ձեռբերումը կյանքում դա սիրով լցված ընտանիք։ Այդ իսկ պատճառով, սիրելի աղջիկներ, մենք ձեզ մաղթում ենք, որ 2023 թվականին բոլորը հագնեք հանսի շոր։ Դիմավորեք, մենք Project Begin. Put your loving hand out, baby. Cause I'm begging. Let me know, and it's my see you let me know, but I play that sick, just let me go. I know what it is, but I'm begging. I don't wanna lose you. Բոլորս սպահում ենք մեր ամանորյա երազանքները եւ գծում ենք տորթը, աղջիկներ։ Can I begin to live again?
I'm begging, I'm begging you. So put your love and hand out, baby. I'm begging. Դուք ու ֆուտբոլը լրիվ տարբեր բաներ եք։ Ֆուտբոլը տղամարդկանց խաղ է։ Բայց այդ դեպքում դուք ինչ եք խաղում։ Ինչ։ Մրցավարի Սուլիչ։ Ինչ։ Զլատան Իբրահիմովիչ։ Ինչ։ Լեոնել Մեսի թրչած սերփիչ։ Ինչ, ինչ, ինչ։ Ռոնալդոյի տան չարազի ճլորած չամիչ։ Լավ։ Խաղում ենք իրար հետ։ Բայց գրազով ենք խաղում ֆուտբոլ։ Ով կրվեց, տկլոր մտնում է ջուրը։ Համատա ենք։ Եղեք ջան, մի հատ բան եմ ուզում ասեմ, շատ կարևոր։ Ես ես խաղում չկամ։ Ես ավելի լավ մեկնաբան եմ։ Դուք խաղացեք, լավ մեկնաբանում եմ։ Հա, լուրջ եմ ասում։ Գնաց։ Ողջույն բոլորին, ողջույն ֆուտբոլասերասարակությանը, մենք ձեզ ողջունում ենք բարի գալուստ Եգիպտոսի Ռամզեսի անվան հանրապետական մարզադաշտ, որտեղ այսօր հանդիպում են միմյանց դեմ մրցում են Թալինի Միլանը եւ Շարմ ել-Շեխի Փյունիկը։ Իսկ այժմ, սիրելի հեռուստադիտողներ, սիրելի ֆուտբոլասերներ, ես ձեզ ուզում եմ ներկայացնել իհարկե թիմերի կազմը։ Թալինի Միլան, Արսեն Ռոնալդո Լևոնյան, Գոշ Բենզեմա Հակոբյան, Հակոբ Մեսի Տեր Վարդանյան։ Իսկ հիմա ներկայացնենք Շարմ ել-Շեխի Փյունիկի կազմը։ Ինա Մխիթարյան, Մագա Մխիթարյան, Լիա Մխիթարյան եւ Վիկա Մխիթարյան։ Իսկ այժմ, սիրելիներ, երգում է Արմինե Գրիգորյանը։ Աշխարհում ամենաշատը ում եմ ես սիրում, ինչու եմ սիրում, ինչն եմ կարոտում, ինքս է չեմ հասկանում, Երևանի սիրուն տղա քեզ եմ ես սիրում, ով որ կարող է ճիշտ ինձ ասել այս մեծ աշխարհում, այս մեծ աշխարհում ամենաշատը ով է ինձ սիրում, ինչս է սիրում, ինչ կա սիրելու, ինքս է չեմ հասկանում, Երևանի սիրուն տղա շատ եմ քեզ սիրում, ով ջան հավատա աշխարհում ամենաշատը ինչ ենք մենք ուզում, ինչ ենք փորձել ու ինչ ենք փնտրում, ոչ մեկը չենք հասկանում, Երևանի սիրուն տղա շատ եմ քեզ սիրում, ով որ կարող է ճիշտը ճոկել այս մեծ աշխարհում, այս մեծ աշխարհում ամենաշատը ով է ճիշտ ապրում, ոչ գծում բռնում եմ, ոչ մտածում եմ, նորից ինձ եմ տեսնում, Երևանի սիրուն տղա մենակ ես եմ սիրում, ով ջան միակ Երևան Ոչինչ, լավ ես տղեկի տեղը կփակվեմ։ Հոպ ջան, հավատա,
Սայ սիրուն տղա Հոպճան հաշ չկա Երևանի սիրուն տղա Քեզ ամիս վրծում չկա Երևանի սիրուն պալա Հոպճան միակ Երևանի սիրուն տղա Գերխը մի քեփ արա շարունակ Մենակ դու ես իմա բագան Հոպճան հաշ չկա Երևանի սիրուն տղա Քեզ ամիս վրծում չկա Իհարկե հումորը հումորով, բայց մենք երբեք ոչ մի դեպքում չպետք է մոռանանք մեր բարձր արժեքների մասին։ Մեր ազգի այն մեծերի մասին, ում շնորհիվ մենք կանք որպես քաղաքակիրթ ազգ։ Եվ նրանցից մեկն է իհարկե մեր մեծն Սայաթ Նովան։ Ամեն մարդ չի կանախնի։ Իմ ջուրը նուրից չեն։ Ամեն մարդ չի կանակարթա։ Իմ գիրը ուրիշ կրեն։ Հունյաթս ավաշ չիմանաս, քարապ է, քար ու կրեն է։ Հմայակ ճան, իհարկե քո կատարումը անզուգական է, բայց արի հերտանք մեր մյուս կատարողին։ Լավ, տանք։ Դիմավոր եք, Հայկ Հունանյան, Սայաթ Նովա։ Thank you.
լավ, դե ինչ ասեմ, շնորհավոր։ Շնորհավոր։ Է, շնորհավոր։ Ապերներ։ Բնակի չեմ գտել։ Ինչ ա հիշացնում։ Քերոս կնգան։ Է, հələ դու նայ արս։ Ինչ ա հիշացնում։ Գոշի քերո կնիկնա։ Ապա ձերեք առնում։ Նայ։ Ուշադիր եք, նայ։ Վիշապի, պարը վիշապի։ Վիշապի, պարը վիշ։ Հա, արտակը։ Մեր արտակը։ Վիշապի, պարը գիտենք։ Հայրապետյան արտակ։ Այո։ Բա ինչ եք ասում ախպեր, մորքուրի տղա, հորքուրի տղա։ Դե լավ արտակ ենք անում։ Չէ, ես իսկականից չգիտեմ այդ ինչը։ Ո՞նց։ Ո՞նց էր։ Արի, նայ։ Նայ, նայ։ Հələ արսկայնի, նայ, նայ։ Գնաց 1, 2, 3, 4։ Վիշապի, պարը վիշապի։ Վիշապի, պարը վիշապի։ Մեր մեջ միշտ էլ եղել է ուժեղ վիշապից հետ, վիշապի ուժը էտ փրկել է մեզ դևերից, դևերից, վիշապը կփրկի դաժը վարդքերից, հայի մեջ միշտ էլ վիշապի դասի բկա, էտ ուժի մասին պատմող շատ տարասպել կա, ինքը ունի շատ հեշտ, արի պարեն քեզ դուր կգա, եթե չար կա, չարից ուժեղ վիշապ կա, վիշապի բարը վիշապի, Vishapi, para Vishapi, Vishapi, para Vishapi, Vishapi, para Vishapi. Այժմ ամեն ինչ նորմալ է, շարժվում ենք արդեն առաջ։ Ավտոբուսի վենի Ֆովամե դոսոնաթո։ Իսկ այժմ մեզ համար կհնչի մի շատ հարազատ երգ, որը կկատարի Էրնեստ Հովանիսյանը։ Ասինա լիֆիա ավտոբուզո Ագապինա նանիֆինի Edia na negafoni Safta ta magia poquito Non ero tan amaro Ani se nasteri Pu fosa feristi na diabuzoi Pote mis fisis, pote na min mafisis
ποτέ να μην χάθει η αγάπη αυτή. Μα όνειρο αν είσαι, τα φώτα σφίσε στα όνειρα να ζω. Μη ξημερώσει ποτέ να μην τελειώσει. Μέσα μου μείνε να σ' αγαπώ. Άψος βολεύσει σε ρε, άγχος ουρέμιες πάμε. Άψος φορ καροτελέν, ούτσε μας έλκες, ήμ σερπάνε. Αν καμί πάκο σε ρε εις, τούλτσι τεβελ μερσέμ τσερτίς. Αν καμί τάκ χαμ φουίρε κο, μπουζέλε χράσκο. Եթե դու այն հեքիաթն ես, որ անավարտես կիսատին շթողնես, եթե երազես, թող երազև մենակ ես, որ մի գիշեր կյանքում իմ կատարվես. Հիմա արդեն ես գիտեմ, որ մեր սիրոտ է աշխարհն էլ է անուզում, ասես ամեն ողջույն հայր, շնորհավոր բոլորին նոր տարին և Սուրբ ծնունդը։ Վերջին շրջանում Եգիպտոսում հայերը շատ հաճախ են լինում և սարքել են ջրի ճամփա։ Եվ այդ պատճառով Շարմ էլ-Շեխում հայերին շատ լավ են ճանաչում։ Եկեք միշտ ներկայացնեմ հաջորդ երգչին, հասկանանք, թե այստեղի հանգստացողները ինչ հայեր են բարար գիտեն։ Գնացինք։ Սավետ տանեմ։ Սավետ տանեմ։ Սավետ տանեմ։ Սավետ տանեմ։ Մերնիպ ջարդիտ ախբելես։ Թագուտ տանեմ Արմենիան։ Վստահ եմ, որ պատահական չէին հնչում այս արտահայտությունները, քանի որ բոլորը լսել էին Գրիգորի Եսայանի «Ցավը տանեմ» երգը։ Դիմավորեք Գրիգորի Եսայան։ Come on!
Մենք շարունակում ենք հայկականացնել Շարմ էլ-Շեյխը, եւ լավագույն մեթոդը հայկական ազգային պարն ու երգն է։ Բարեց Սասունն ու ողջ աշխարհը հիացավ։ Բարեց Սասունն ու ողջ աշխարհը հասկացավ, որ պար չէ սա, այլ մի երկրի հին պատմություն, ուր պարտությունն անգամ ունի հպարտություն, եւ չի հաղթի ոչինչ այն քաջ ժողովրդին, որ այս կամքով եւ այս ջանքով պարել գիտի։ Հասկացան ու ասին իլուր ողջ աշխարհի, հալալ է քեզ Սասուն, պարի, պարի, դու դեռ երազ ունես կատարելու, վրեժ ունես պատմությունից դեռ հանելու, պարի, Գասպան դեռ քո ձեռքին է կարոտում, Սասնահողը վար ու հերկի է կարոտում, պարի, մինչև ողջ հայերին դու ամբարես, եւ այս պարը Մասիս լերան, լանջին պարես։ Մայակ ջան, դու իրոք շատ ֆենոմենալ ես ասմունքում, սակայն Սասնա պար չի լինելու, այլ Մշոշարան Ներսիկ Իսպիրյանի կատարմամբ։ Դե ժամանակին ասիր, որ Մշոշարան այդքան ասում է։ Շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Լուսնահագի ցորքը մարգան խոնամ յարամ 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 է քուշողը վերից երգա քուրամ յարու բոչինարե աստղերի նման գշողասամ յարամ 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 է քանսանցի քես կդողասամ յարու բոչինարե ամ յարամ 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 է ամ յարամ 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 է քանսանցի քես կդողասամ յարու բոչինարե ամ յարամ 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 է Yarım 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 e kazan sağı keske doğasam yarı boçinare
սամի պես եմ, ձեր դրնով մի գացիր, սիրած յարադ ես եմ, ծումին այե ես եմ, ծախած սարու պես եմ, ձեր դրն է դուր մի գացիր, սիրած յարադ ես եմ. Այժմ մենք ցանկանում ենք հատուկ կերպով շնորհավորել այն մարդկանց, ովքեր որ ամեն օր անդադար մեր կյանքը լստում են սիրով եւ իհարկե տրամաբանությամբ։ Ինչպես հասկացաք, խոսքը կանանց եւ աղջիկների մասին է։ Սիրելիներս, Աստված ձեզ այնքան ուժ է տվել, որ մենք ձեր դեմ անզոր ենք։ Եվ մենք մաղթում ենք, որ աշխարհի բոլոր կանայք եւ աղջիկները լինեն սիրված եւ գնահատված։ Առավել եւս, որ յուրաքանչյուր տղամարդու պարքն եւ կյանքի նպատակն է երջանկացնել կնոջը։ Դե ի՞նչ, դիմավոր ենք Արթուր Արաքելյան, այս աղջիկը արդեն ավելորդ է ամեն բան, աչքերդ արդեն մատնել, որ քո մեջ սիրում մի սեր կա, ու հիմա գիտեմ իմն է նա, քո սերը իմ սրտի տոնն է, սերը քո գիշերս քոնն է, ինչքան երջանիկ եմ այսօր, մի նոր զգացմունք է անսովոր, ամեն ինչ փոխվել է, դարձել ես դու իմ, այսօր դու իմ տակ տագրկում ես, ես աղջիկը, սիրտս ամեն տանել, իմ կյանքը թալանել,
իրտս հանել տարել, իմ կյանքը թալ ամել, սիրել սովորել. Կյանք ու կյանքից տանք, քո սիրտը նուրբ է վարդից է, քո սերը տաք ու սրտից տաք, ու չեմ կարող էլ համբերել, այսօրը մեզ համար տոն է, ամեն ինչ այսօր հենց քոն է, քո համար է այս երկինքը, ու ասլեր կան լիքը լիքը, ամեն ինչ փոխվել է, դարձել է. Այսօր դու իմ տակ տագրկում ես, ես աղջիկը, սիրտս հանել տարել, իմ կյանքը թալ անել, սիրել սովորել, ես աղջիկը, սիրտս հանել տարել, իմ կյանքը թալ անել, սիրել սովորել. Ասեք, ոչ չեն կոգնել։ Չէ, քաշ ջան, ամեն ինչ նորմալ է, հեսա պատրաստում ենք հայտարենք հաջորդ մասնակցին։ Ապրեք, այդ ես շարունակեք։ Լսի գոշ, ինձ մի բան հետաքրքրում։ Չեք ուզում հարցնել, ոնց հաստատվել, որ մեր տաղավարս ես գեղեցիկ ճաշակով ձևավորված է։ Չէ, քաշ ջան, ոչ չենք ուզում հարցնենք, հենց էդ էի ուզում հարցնել։ Այդ ոնց հաստատվել, որ ձեր տաղավարը այդպես ճաշակով ու սիրուն է ձևավորված։ Հա, տամբողջ իմ միտքն էր, որ գնալ պրեստիժի գայուշի մոտ։ Ուղղակի պետք է գնալ իր մոտ, իրանից խնդրել, որ մեր տաղավարը գեղեցիկ ճաշակով ձևավորի։ Գիտես ինչ արեց, մի րոպեում ամբողջ տաղավարը քանդեց, տակն ու վրա արեց, մի անգամից թույն բան ստացել։ Այսինքն, խոստանում եմ երկրորդ անգամ ամուսնանալ, 100% գնալու եմ իրան խնդրեմ, որ իմ հարսանյաց սրա այդպես ձևավորի։ Չէ, նոր տարվա պես չէ, այդ էլ սիրում, գեղեցիկ, ճաշակով։ Քաշ ջան, ամեն ինչ այնքան լավ էր կազմակերպված, որ սենց ասեմ իմ ամուսնանալու հավեսն էլ ինչ-որ բայ տվեց, բայց էդ հետո, հիմա ժամանակն է, որպեսզի մենք հայտարենք մեր հաջորդ հյուրին, դիմավորեք մեր կողմից շատ սիրված Զարուհի Բաբայանին։ Կյանքից լիանա, բարդերի բույր դարնամ, կոգով կին ման
սայքներ կեզ բերեմ անդիվան համար Սողագին նման երկեմ ես կեզ համար Սաղիքներից բերես անդիվ ու ան համար Չամպեքը ծարկարեմ, հոգողքին մնամ Կյանքս կեզ նվիրեմ ու չը հերանամ Չամպեքը ծարկարես, ինձ արդես վնաս Կյանքդ ինձ նվիրես ու չը հերանաս Սողագին նման երկեզ դու ինձ համար Սայքներ կեզ բերեմ անդիվան համար Սողագին նման երկեմ ես կեզ համար Սաղիքներից բերես անդիվ ու ան համար Չամպեքը ծարդարեմ, հոգողքին մնամ Կյանքս կեզ նվիրեմ ու չը հերանամ Չամպեքը ծարդարես, ինձ արդես վնաս Կյանքդ ինձ նվիրես ու չը հերանաս Դե ինչ մեր համերգը ընթանում է առաջ, վստահ եմ, որ դուք շատ ուրախ եք, որ Ամանորը դիմավորում եք հենց մեզ է։ Ասում են, ինչպես կդիմավորեք Ամանորը, այդպես էլ կանցնի ամբողջ տարին։ Իսկ դա նշանակում է, որ ամբողջ տարին մենք կլինենք միասին։ Այո։ Եվ անկախ այն բանից, որ ստացվեց այնպես, որ մենք Եգիպտոսից ենք վարում Հայաստանում տեղի ունեցող տոնական համերգը, ասենք, որ մի բան էլ ավել։ Մենք հնարավորություն ունենք կապ հաստատելու Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ։ Որտեղ մեզ է սպասում մեր սիրելի գեղեցկուհի Անի Երանյանը։ Ողջույն, Անի։ Now's the time for us to say Happy New Year, Happy New Year. Ողջույն սիրելիներս, հուսով եմ լավ եք, որովհետև մենք Ամերիկայում շատ լավ ենք։ Դե իհարկե սա հումոր է, որովհետև մենք հայերս աշխարհի որ մասում էլ գտնվենք, չենք կարող լիարժեք երջանիկ լինել, եթե մեր Հայաստանում ինչ-որ բան այնպես չի։ Դրա համար ես ուզում եմ մաղթեմ, որ իմ Հայաստան միշտ լինի խաղաղ ու ծաղկող։ Հանդենա, հանդեն։ Ողջույն սիրելիներս, հուսով եմ լավ եք, որովհետև մենք Ամերիկայում շատ լավ ենք։ Դե իհարկե սա հումոր է, որովհետև մենք հայերս աշխարհի որ վայրում են լինենք, չենք կարող լիարժեք երջանիկ լինել, եթե Հայաստանում ինչ-որ բան այնպես չի։ Դրա համար ես ուզում եմ, որ իմ Հայաստանը լինի խաղաղ, ծաղկուն ու Շատ չեմ հասկանում, այս Լոս Անջելեսում մենակ հայդ են լսում։ Լավ, Ազատ ջան, հայդե այդ ապարատըդ վերցրու, մտնենք ներս։ Ողջույն սիրելիներս, հուսով եմ լավ եք, որովհետև մենք Ամերիկայում շատ լավ ենք։ Դե իհարկե սա հումոր է, որովհետև մենք հայերս աշխարհի որ մասում էլ գտնվենք, չենք կարող լիարժեք երջանիկ լինել, երբ որ գիտենք Հայաստանում ինչ որ բան են չի։ Դրա համար ուզում եմ ցանկանալ մեր Հայաստանին խաղաղություն ու Քեզ առավոտ ինչ տեսել եմ, քեզ ինձ են կոմիտքը չի աշխատում Ու դու իմ օդը դարձել ես, Լուրջս ասում ինչ է կա ես աշխարում Լա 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 լավ իմացիր, որ լա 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 լավը ինձնից դու չես ճանելու Ու վերջը ինձ ես խոսիր տտալու Խնդրում եմ քեզ հանդե, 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 հանդե Yeah.
Հայանջան, ես դու ես, չճանաչեցի կհարստանաս։ Քո չափ դժվար, ծնաշեն Լոս Անջելեսում տենց տեղ չկա, որ քո երգը չհնչի։ Ոնց որ գլենդելի հիմնը հանդեն լինի։ Հայանջան, պահանջված լինելն էլ էտ է։ Լավ, պահանջված ջան, առաջարկում եմ մեր Լոս Անջելեսի հայերի կողմից Հայաստանի հայերին բարեմաղթանք ասենք, ինչ կարծիքի ես։ Մեծ սիրով։ Սիրելիներս, մենք հայերս աշխարի որ հատվածում էլ գտնվենք, մեկ է հոգով, սրտով ու մտքով Հայաստանում ենք։ Անկախ նրանից, թե ինչպիսի ամանորյա ավանդույթներ կան այն երկրում, որտեղ որ մենք գտնվում ենք, միևնույնն է, ամանորը մենք դիմավորում ենք հայկական սովորույթներով։ Քանի որ սերը դեպի Հայաստան մեր արյան մեջ է, շնորհավոր ամանոր ու Սուրբ Ծնունդ, իմ Հայաստան։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ, սիրելի հայեր։ Ստոպ։ Սիրում եմ խոսալ գիտես։ Այդ ի՞նչ է, հանդե, հանդե։ Հանդե էլի։ Սիրելի հայեր, մենք ցանկանում ենք, որ գալիք տարում հայազգը հեռու լինի տհաճ անակնկալներից։ Մենք ցանկանում ենք, որպեսզի պատրաստ լինեք ցանկացած տիպի դժվարությունների։ Ու ամենակարևորը, Հակոբ, տենում ես տեքստ եմ ասում։ Էդ ամենակարևորը։ Բայց ոչինչ, որ գոլֆի դաշտում եք նկարում։ Արա դե լավելի թող նկարվում ենք էլի։ Ավելի կարագացնենք, քանի մեզ տեղից չեն հանել։ Իսկականից արագացնենք դուրս գանք ստեղից։ Եվ այսպես դիմավորում ենք Սարգիս Եղիազարյանը։ Գնացինք։
ոչ ես կոմ, ոչ են կոմ։ Մինչև շարիկը ծակը չկցեմ, ոչ միտեղ չեմ գնալ։ Եգիպտոսի ժամանակով շնորհավոր Ամանոր եւ Սուրբ Ծնունդ։ Եգիպտոսում Սուրբ Ծնունդ չկա։ Ուրեմն միայն Ամանոր։ Եթե լավ, ոչ մարդու խմելն է գալի, ոչ էլ ուտելը։ Բայց Բուդը հիմա բերեմ։ Երեխեք ջան, մենք իրականում ոչ թե այդ ուտեստներն ենք կարոտում, այլ կարոտում ենք այն մարդկանց, ովքեր այդ ուտեստները պատրաստում են։ Գիտես, ինձ թվում է մենք կարոտում ենք հայկական տոնական տրամադրությունը։ Հա, երբ դրսում ցուրտը, տանը տակ ու անընդհատ մանդարինի հոտ է գալիս։ Էն որ երեխեքով փորձում են խոհանոցից բլինչիկի լիստ թռցնել։ Կամ որ Ամանորի սեղանից ուզում էինք չարազ ուտենք, մաման ասում էր. Հերիքա ուտեք այդ սեղանը, մի փչացրեք, տանը մարդ է գալու, թողեք մի բան մնա սեղանին։ Բագա, բա որ բոլորով ազգովի որոշում են, որ ժամը 10-ին պետք է մտնեն լողանալու։ Բա որ հենց 12-ը խփում է ու հյուրերը սկսում են գալ։ Լավ։ Երեխեք ջան, եկեք իրոք շատ չտխրենք, որովհետև վերջ-վերջո մենք միասին ենք, մենք միայնակ չենք։ Իսկ Ամանորը ուրախություն է պարգևում այն ժամանակ, երբ որ դու
այն մարդկանց կողքին ես, ովքեր քո կարիք ունեն, և դու ունես իրենց կարիքը։ Երբ որ մարդը մենակ է, երբ որ մարդը ոչ ոքի պետք չէ, դադարում է գոյություն ունենալ։ Գոյություն ունենալը անիմաստ է։ Գիտեք, այս ընթացքում մենք միասին ապրեցինք, միասին անցանք շատ բարդություններ, հաղթահարեցինք շատ դժվարություններ։ Ես կարծում եմ, որ էլ ավելի մտերմացանք։ Ու անկեղծ ասած, ոնց որ մի ընտանիք լինենք։ Դուք պատկերացնում եք, որ ամանորի այս գիշերը կան մարդիկ, ովքեր իսկապես միայնակ են, ովքեր մտերմության ու ջերմության կարիք ունեն։ Այ իրենց համար իրոք բարդ է, շատ։ Գիտես, ինձ թվում ես գիտեմ, եթե մենք լինենք Հայաստանում, ինչ կանեինք։ Գոշ, ես չեմ կարծում, որ կհայտնվի ինչ-որ մեկը, ով մեզ այդքան արագ կհասցնի օդանավակայան, առավել ևս Հայաստան։ Ես գիտեմ, ով մեզ կօգնի։ Հակոբ քո Բուդը մեզ հաստատ չի օգնի։ Բայց ով ասես Բուդը։ Ես կախարդական խոզ գիտեմ։ Arriba! Այ ես ուրիշ բան, այ ես լուքսորիա։ Այ սա իրոք հրաշք էր։ Հայաստանը երկրագնդիային կարևոր կետն է, որտեղից որ բացվում են դրախտի դարպասները։ Ամեն անգամ գնալով քաղաքից դուրս կամ գտնվելով Հայաստանի յուրաքանչյուր կետում ես օրեցօր այլ ավելի շատ եմ սիրահարվում իմ հայրենիքի։ Եվ ուզում եմ, որ 2023 թվականը Հայաստան աշխարհի համար լինի հաղթանակների, նվաճումների, ձեռքբերումների, գիտության ու կրթության և առատ սիրո տարի։ Եվ որ ամենակարևորն է, թող զինվորը տուն դառնա։ Շնորհավոր նոր տարի, շնորհավոր 2023 թվական։
2023-ը լինի բարի եւ ուրախ լուրերի տարի։ Սերն ու լիությունը բոլորիս ընտանիքներում, խաղաղություն Հայաստան աշխարհին։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Դոր, գոշ դուք Հայաստանում եք։ Հա, Քաշ ջան։ Շատ լավ է։ Եկեք։ Եկեք տաղավար վերջի շնորհավորանքներ գրենք ու գնանք։ Քաշ ջան, ճիշտ ասած մենք որոշել ենք լրիվ ուրիշտեղ շնորհավորել, այնտեղ որտեղ որ մարդիկ դրա կարիքն իսկապես ունեն։ Շուտ, երեխեք, շուտ, շուտ, շուտ։ Գնացինք։ Նոր տարին ամենաուրախ տոնն է։ Ու որպես կանոն ամեն վատ բան թողնում ես անցնող տարում ու գնում դեպի նորը։ Ինքդ քեզ խոստանալով, որ եկող տարին ավելի լավը պիտի լինի։ Նոր տարին ընտանիքի հետ հավաքվելու, սեղանի շուրջ նստելու ու իրար ևս մեկ անգամ սեր խոստովանելու ամենալավ առիթն է։ Մարդիկ սովորաբար ուղիղ 12-ին նստում են սեղանի շուրջ, որ հետո էլ բոլորը միասին լինեն ու ոչ մեկը չբացակայի։ Բայց մի շատ կարևոր բան կա։ Ընտանիք դառնալ այն մարդկանց համար, ովքեր որ այդ օրը իրենց ընտանիքների հետ սեղանի շուրջ չեն հավաքվելու։ Գոնե մի ժամով մի հոգու ստիպել, որ ժպտա։ Ու եթե ամեն մեկս մի հոգու ժպիտի առիթ դառնանք, երջանիկ մարդիկ կշատանան։ Ժպիտը աշխարհում գոյություն ունեցող միակ բանն է, որ շատանում է, եթե կիսվում ես ուրիշի հետ։ Թող նոր տարում փակ դռներ չլինեն։ Թող նոր տարում մեզանից յուրաքանչյուրը ունենա մեկին, ում կժպտա ու կասի, որ հաջորդ տարին ավելի լավն է լինելու։ Եվ եթե կարողանանք յուրաքանչյուրս երջանիկ լինել մեր ընտանիքում, եթե կարողանանք մեր տան մեջ ստեղծել խաղաղություն, ամբողջ աշխարհը կլցվի խաղաղությամբ։ Ամեն ինչ սկսվում է տնից, որովհետև ամեն մեկի տունը մեր փոքրիկ հայրենիքն է։ Շնորհավոր տոնդ, Հայաստան։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Շնորհավորում ենք ձեր ամանորը եւ սուրբ ծնունդը։ Ցանկանում ենք, որ ժպիտները երբեք չպակասեն ձեր դեմքից, որովհետեւ մենք մշտապես առավոտյան 9:50-ին ասելու ենք ձեզ բարի առավոտ եթերում առաջին ծրագիրը եւ փոխանցելու ենք մեր լավ եւ դրական էներգիան ձեզ։ 2023 թվականը պետք է լինի հաղթանակների ձեռբերումների տարի։ Ես մաղթում յուրաքանչյուրիդ գժական, թույն գույներով տարի։ Ամենակարևորը սիրեք, սիրարվեք, սիրված եղեք, գնահատված եղեք ամենակարևորը եւ միշտ մնացեք ATV-ի հետ։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Դու չկաս մեծ աշխարհը փակե։ Ես ու լուսինը մեն մենակ են։ Երկեց նողը, ով կախարդեց, ով կամեցաց, այս բաժանում ու այս կանցաց, սերը իմ ու կով, եթե հրախշեր ինչ ենչ, կյանքներ ու ամեն ինչ ենչ, բայց սերը քիչ է, գրեթե ոչ ինչ է, Անդունդը
չունեմ սիրուց բացի Կեզ եմ խնդրում վերադարձի Սերահիմ ու քով Եթե հրաշ չեր ինչ ենչ Կյանքներ ու ամեն ինչ ենչ Բայց սերը քիչ է Սիրով շնորհավորում եմ բոլորիդ, մաղթում եմ ձեզ, որ լինեք սիրված միշտ։ Ամենակարևորը սերն է, որտեւ յուրաքանչյուր լավ բանի հիմքում ընկած է սերը։ Սիրեք եղեք շրջապատված լավ մարդկանցով, ովքեր ձեզ սիրում են եւ մաղթում են ձեզ միայն լավը։ Դե ինչ, իսկ ես մաղթում եմ ձեզ լավը, դա նշանակում է, որ ես ձեզ շատ եմ սիրում։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։
Շնորհավորում եմ ձեր նոր տարին, սիրելի հայրենակիցներ, ուզում եմ ձեր բոլոր երազանքներն ի կատարածվեն։ Ես էլ եմ միանում բոլոր շնորհավորանքներին և մաղթում եմ ազգի խաղաղության և երջանկության տարի։ Շնորհավոր։ Մարախուղը սրտից, որ դարձել էր ամ, ծերեց իր արևոտ ջերմությամբ, տխրությունս իզնից դու տարար հեռու, առանց հետս մի բար խոսելու, որ մենա սիրտս քո սրտի կողքին չմանա, հոգիս գիշերով, որ արտանամ, իմ երազի խորքից չեմ համբուրներա քո հիշելով. Սիրելի հեռուստադիտողներ, շնորհավորում եմ բոլորիդ այս հրաշք օրվա կապակցությամբ, շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ, ինչ կարող եմ ես ձեզ մաղթել, իհարկե շատ ճամփորդություն նոր թվականին, եթե մարդ ճամփորդում է, նշանակում է առողջ է, ունի ֆինանսական հնարավորություն և շատ պոզիտիվ է, շնորհավոր ու լավագույն տարին եմ մաղթում։ Սիրս տվեց սրտի կայց, հիմա իմն ես, ոնց ասեմ բարերով, կոգով կին են աշարով,
հանկարծ կերարխեց, սերս տվեց սրտիտ կայց, հիմա իմ նես ոնց ասեմ բարերով քո կողքին մեն աշխարով, հանկարծ կերարխեց, սերս տվեց սրտիտ կայց, հիմա իմ նես ոնց ասեմ բարերով քո կողքին մեն աշխարով. Շնորհավորում եմ բոլորիս նոր տարին և Սուրբ ծնունդը։ Թող նոր տարին բերի բոլորիս միայն ամենից ամենա պայծառ ու ֆանտաստիկ բաները։ Սիրեք և եղեք սիրված։ Շնորհավոր նոր տարի և Սուրբ ծնունդ։ Շատ սիրուն է մեր հարսիկն այսօր, աչկերում իր սերն է լուսավոր, մաղթում եմ, որ 2023 թվականին լինեք ազատ, չունենաք պարտեր։ Իսկ եթե լուրջ, ապա ես ցանկանում եմ, որ 2023 թվականին, եթե ձեր աչքերին հայտնվեն արդյունքներ, ապա դրանք չլինեն ձմեռվա կոմունալները տեսած արդյունքներ, այլ միայն երջանկության արդյունքներ։ Շնորհավոր ամանոր և Սուրբ ծնունդ։ Երկու կես հալում աշարել, հոգուդ խորքում ինձ համար գժվել ես, բայց արհամարել։ Արել ես իմ սիրտը երկու կես հալում աշարել, հոգուդ խորքում ինձ համար գժվել ես, բայց արհամարել։ Սերացով սրտիտ հալել է, հալել է, հիմա իրապերից ելել է, ելել է, ես ու մի տեղով սիրել է, սիրել է, արև աղջկա։ Սերացով սրտիտ հալել է, հալել է, հիմա իրապերից ելել է, ելել է, ես ու մի տեղով սիրել է, սիրել է, արև աղջկա։
սիրում դու իմ վայրի վարդ Սերածով սրտիտ հալելե, հալելե Հիմա իրապերից ելելե, ելելե Ես էլ մի տեղով սիրելե, սիրելե Արև աղջեկա Սերածով սրտիտ հալելե, հալելե Հիմա իրապերից ելելե, ելելե Ես էլ մի տեղով սիրելե, սիրելե Արև աղջեկա Ուզում եմ, որ 2023-ը մեզ բերի անսահման սեր և խաղաղություն։ Շնորհավոր Ամանոր և Սուրբ Ծնունդ։ Ձեռքբերումների և հրաշալի բացահայտումների տարի։ Եվ մի սպասեք հրաշալի առիթների, այլ ստեղծեք դրանք անընդհատ։ Շնորհավոր։
Կյանքես դու մոտ ես թերու Քո սիրո դիմաց սիրտ եմ իմ տալու Սեր կյանքես դու մոտ ես թերու Քո սիրո դիմաց սիրտ եմ իմ տալու Սեր ուրելուր Պտրում եմ ես կեզ ամեն ուր Սիրտ է քոլում Ախ մի տաչիր էլ ինձ իզուր Սեր ուրելուր Պտրում եմ ես կեզ ամեն ուր Սիրտ է Սիրո դիմաց, սիրտն եմ իմ տալու Շնորհավոր! Թող սերը շատանա Գեղեցկությունը շատ լինի Միշտ երիտասարդ մնաք Շնորհավոր ամանոր և սուրբ ծնուն Չապչկա, չապչկա, ուրախությանը շապչկա Չապչկա, չապչկա, ես երջանի կորով Հարցչկա, հարցչկա Չասին սարչկա, մի թեկա, մեկը ով, չգնա մեր սրտով Եսոր իմ տրամադրությունը բարձրա Եսոր մեր ամեն կենացը կաղցրա Դե շատ խմեմ ինձ մեր տուն տանելը ձեր վրա Հուսես դնում եմ եսոր ընկերներիս վրա
Ինչպես յուրաքանչյուր եթերի վերջում եմ մաղթում, տարին ամփոփելով նույնը ցանկանում եմ մաղթել ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։ Թող 2023-ը լինի շատ ժպիտների եւ լիաթոք ծիծաղելու շատ առիթների տարի։ 2023 գալը թող բարի լինի։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ Տրնում ենք վեր, լուսնի վրա լսում ենք մեր սիրած երգը, էլի հանկարծ լույսը բացվեց, ու մենք գործերին ճանապարհը վեր, ուզում եմ մի մար, որ մոր չես էլ, ու լսում եմ մեր սիրած երգը, լուսնի վրա ես ուզում եմ մետը կայլեմ, ու մեր սիրած երգը ռիպիտի տակ լսեմ, լուսնի վրա ես ուզում եմ մետը կայլեմ, Lusets ni fara, Jesus me medet kailen, kailen. Beli gishir, nusin menak, aran zidzu kesu khur mi lav. Bu yesel nayun, uchem avadun, vur ye razes bana zana fard. Ur korardun, ur esimadun, kes yerazumu yerazume pëndru. Chesel ulë sumë mer sirat derkë ulë sumë mer sirat derkë Jesus më mëdë kainën në mer sirat derkë ripëti ta klusëm snivëra Jesus më mëdë kainën kainën snivëra Jesus më mëdë kainën Սիրելի հեռուստադիտողներ, շնորհավորում եմ բոլորիս ամանորն ու սուրբ ծնունդը։ Գիտեմ, բոլորիս մտքում կան բազմաթիվ ցանկություններ, որոնց գլխավորում է խաղաղ երկնքի տակ ապրելու մեր երազանքը, թող որ այն կատարվի։ Թարսիպես էլի, արավոտ պանից մեր տանը ջուր չկա։ Թարսիպես էլի, տարսև սուրճի հետ ծխախոտ չկա։ Ամենավատը այննա, որ գործից էլի ես ուշացա, արեգա ճապը համար մերս նկարես չխայնացա, ամեն ուրեք կարմիր գծեր են անվճար, տեղ ես ճարի, դե արի ու վճարի։ Երևանից մեկա լավ կաղաք շուկա, շնայած գրպանում ես արդեն էլ փող չկա։ Երևանից մեկա լավ կաղաք չկա, հանդիպել եմ այստեղ իմ սիրած աղջկան։ Երևանից մեկա լավ կաղաք շուկա, շնայած գրպանում ես արդեն էլ փող չկա։ Երևանից մեկա լավ կաղաք չկա, դե ինձ հետ համաձայն եք, ասեք արշկա։ Երևանից մեկ լավ կաղաք չկա, համբիպել եմ այստեղ իմ սիրած աղջկան։ Երևանից մեկ լավ կաղաք չկա, համբիպել եմ այստեղ իմ սիրած աղջկան։
Հայրենակիցները, Անդրիվայի ողջ անձնակազմը սիրով շնորհավորում է բոլորի ամանորը և սուրբ ծնունդը, ցանկանալով շահել ժամանակի և տարածության մեջ։ Ճամփորդեք մեզ հետ, բացահայտեք աշխարհը մեզ հետ։ Սիրով, Անդրիվա։ Ուզում եմ Սատան շնորհավորել բոլորիս ամանորը և սուրբ ծնունդը։ Մաղթում եմ մեզ բոլորիս ամենակարևորը՝ առողջություն, երջանկություն և իհարկե խաղաղ երկնքի տակ ապրենք մենք բոլորս հայերս։ Շնորհավոր բոլորիս ամանորը։ Սիրելի հայեր, ուզում եմ, որ շատ ուժեղ լինեք, շատ սիրեք միմյանց, իրար կողքի լինեք ու մեծ արեք միմյանց, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։ С наступающим Новым годом! Я хочу, чтобы в этом наступающем Новом году вы меньше ели и больше строили. С Новым годом! Дорогие мои, с наступающим Новым годом! Я хочу, чтобы в этом году вы меньше ели и больше строили. С наступающим! Thank you.
հրամանոր եւ Սուրբ Ծնունդ, սիրելիներս, ցանկանում եմ ամենակարևորը լինի առողջ տարի ու անսպասելի, իհարկե միայն դրական առումով։ Դե ինչ կհանդիպենք 2023-ին։ Սիրելի հեռուստադիտողներ, թող գալիք տարում ամենքդ գտնեք ձեր հաջողության բանաձևը։ Թող գալ տարին կրկնապատկի ձեր երջանկությունը եւ երապատկի հաջողությունները։ Եվ հա, ամենակարևորը, խաղաղությունը թող լինի մեզ համար ոչ թե երազանք, այլ ապրելակերպ։ Չէ՞ որ յուրաքանչյուրիս հաջողության բանաձևի հիմքում խաղաղ երկրում ապրելու իրավունքն է։ Շնորհավոր ամանար եւ Սուրբ Ծնունդ։ Շատ հաճախ ենք ամաչում մեր արածների կամ չարածների համար։ Ես ուզում եմ, որ 2023 թվականը բերի մեր ազգին կրթություն եւ ուժ։ Մեր բանակը լինի ուժգին, մեր հասարակությունը կրթված եւ միասնական, իսկ մեր երեխաներին ուզում եմ մաղթել խաղաղ երկինք։ Շնորհավոր ամանոր եւ Սուրբ Ծնունդ։
Հայրենակիցներ, անժխտելի է այն փաստը, որ մեր ազգը տարբերվում է մնացած ազգերից նաև նրանով, որ ճակատագրի բերումով ունի սփյուռք, հզոր սփյուռք։ Աշխարհասփյուռ հայ ժողովուրդը յուրաքանչյուր վայրկյան է կանգնած իր երկրի և իր ժողովրդի թիկունքին որպես ապահովություն։ Սակայն յուրաքանչյուրիս երազանքն ու ցանկությունն է, որ օրերից մի օր բացվի այն բարի առավոտը, որ աշխարհասփյուռ հայ ժողովուրդը ետ դառնա և ապրի մեր միակ հայրենիքում, մեր մայր Հայաստանում։ Բայց մինչ կմոտենա այդ բաղձալի օրը, եկեք բոլորս միասին հատուկ շնորհավորենք հայրենիքի սահմաններից դուրս գտնվող մեր հայությանը, համոզված լինելով, որ նրանցից յուրաքանչյուրը իրենց ընտանիքներում ամանորը դիմավորում են հայեցի ավանդակարգով։ Շնորհավոր, ամանոր և սուրբ ծնունդ։ Նոր տարին, որ արդեն կանգնած է մեր դրանշեմին, դիմավորենք լիահույս, ժպիտով, մեծ հավատով, որ գալիք տարում մեր երկրի ու մեր առջև ծառացած բազմաթիվ ու բազմախուտ խնդիրներ դրական լուծում կստանան։ Բոլորիս մաղթում եմ առողջություն, տոկունություն, շիտաքսեր, միաբանություն և հավատ մեր ուժերի նկատմամբ։ Բարինըմ ձեզ, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։
Սիրելներս, սիրով շնորհավորում եմ ձեր բոլորի գալիք նոր տարին։ Թող 2023 թվականը լինի հաղթանակների, հաջողության, առողջության տարի, բայց նապաստակի պես չվախենաք։ Շնորհավոր ձեր բոլորի նոր տարի։ Ես կշվում եմ, սկում եմ բայց լսում ես, արի դեմ լավ տանի, մի քիչ մնալի, իմ անտանելի, ամեր ամոտ է մացանոտ։ Կշվում եմ, սկում եմ որ եմ կողքին ես, արի դեմ լավ տանի, մի քիչ մնալի, իմ անտանելի, ամեր ամոտ է մացանոտ։ Ասում են կյանք ու տող եմ, այսինքն կյանք ու տող եմ, չէ որ կյանքը տողա, նայի չմահանա հանկարծ քո մեջի գրողը, անի գրողի ծոցը, այսինքն մոտս, ներսը տակա բոցա կպելա հոգից, հարց տվող եմ, պատասխանի ճիշտ ես բաց կթողնեմ էլի, գնաց կսպոխեմ, որ հասնեմ քո մոտ կամ էլ ճանապարհին կորեմ, ու հետո հեռագիր, չի լսվի բարերս կամ ենակ ձեռագիր, ու ես կշվում եմ ավելի քան, լսելով պատմությունը ես պատերի տան, սկում եմ մազերդ մատերի ստակ, ինչպես արևը կպնում է ամպերի ընտակ։ Ես կշվում եմ, սկում եմ բայց լսում ես, արի դեմ ավելի, մի քիչ մնալի։ Ուսով եմ ձեզ բոլորի դուր եկավ այս ֆիլմը, քանի որ այն ոչ միայն հումորային էր, այլ նաև այնտեղ խոսվում էր շատ կարևոր արժեքների մասին։ Այդ իսկ պատճառով ես մաղթում եմ, որպեսզի 2023 թվականին չլինի միայնակ մարդիկ, այլ բոլորը շրջապատված լինեն իրենց սիրող մարդկանցով։ Շնորհավորում եմ բոլորի տաղանորը և Սուրբ Ծնունդ։ Սպիտակ պատեր վրան սևող գրած, ինչ-որ բաներ, բայց ու մանվիրված, մենակ թե իմանայր ինչ եմ զգում, քո համար դի ես երկ եմ հորանջում, մոլորակներ, որ պտտվեն քո շուրջ, վերջում էլ շարվեն դառնան քո համար կամուրջ, որ քայլես դեպի ինձ դու, ձեռքս բռնես ու տանես ինձ դու, թե չէ շեղվել եմ ես ճանապարհին, բայց մնալով քեզ հավատարիմ, ասա էլ ինչ անեմ, որ գրավեմ քեզ, գուցե հերիք չի ես գրած երկս, դու ես միակ ելքս, գնում ես դու, գնում ա խելքս։ Ես մաղթում եմ, որ մենք բոլորս լինենք միասնական, որ հայը հային սիրի, որ լինի խաղաղություն և բոլորս միասին, ուրախ, տրամադրությամբ շնորհավորենք նոր տարին, գալիք նոր տարին, շնորհավոր նոր տարին։ Gotta shimmy your chest. It's a life, it's a step, it's a need, it's a burlesque. Love, sex, ladies, no regrets. E, X.
2023 թվականը ճագարի տարի է, մաղթում եմ ձեզ բազմացում։ Շնորհավորում եմ բոլորիդ նոր տարին։ Ցանկանում եմ ձեզ հաջողություններով լի տարի։ Եվ ցանկանում եմ, որ շրջապատեք ձեզ միայն լավ ու ճիշտ մարդկանցով։ Մի քիչ շատ գնահատեք ձեզ։ Ese yo morio, da partigiano. Oh vela ciao, vela ciao, vela ciao, ciao, ciao. Ese yo morio. La sweet montagna sotto l'ombra.
ciao, bella ciao, bella ciao, ciao, ciao. E la gente che passeranno mi diranno che bel fiore, e questo è il fiore del partigiano. Oh, bella ciao, bella ciao, bella ciao, ciao, ciao. Questo è il fiore del partigiano, morto per la libertà. Mattina mi sono alzato, oh bella ciao, bella ciao, bella ciao, ciao, ciao. Una mattina mi sono alzato e ho trovato l'invasor, un partigiano, portami via. Oh bella ciao, bella ciao, bella ciao, ciao, ciao.